Գնացեք Renault Arcana եւ 10 միլիոն դրամ։ Vivaroid դեպոզիտիվ ակցիան վերադառնում է։ Խաղացեք հաճույքի համար։ Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, մարտական ընկերներ, նայում եմ դեմքերին, հիշում եմ մեր անցած ճանապարհները, այն թող բոյով ոնց ենք անցել, ոնց չենք կոտրվել, ճիշտ է։ Բայց մինչև խոսքս սկսելը, ես չգիտեմ, ես ուշացումով եկա, ինձ տրամադրված րոպեներից ես կուզեմ 1 րոպեն լռենք եւ հիշենք բոլոր մեր այս վերջի երիտասարդ զորերին։ Շնորհակալություն։ Ամիսներ շարունակ ես լռել եմ, լռել ասելով իմ հրապարակային գործունեությունից կանգ էի առել եւ չէի շատ արտահայտվում, գրառումներ անում կամ հարցազրույցներ տալիս։ Ինչի հետ էր կապված դա։ Ես պարալիզացված էի, պարալիզացված հոգով, մտքով։ Այս ցավը ինձ կաշկանդել էր։ Երևի բոլորիդ մոտ եղել է մի այդպիսի զգացում, երբ չես կարող վեր կենաս, երբ գլուխդ ծանր է, ոտերդ չի ենթարկվում քեզ, մեջքդ չի բռնում, չգիտես ինչ վիճակի ես, բայց կամքը ինձ ստիպեց կրկին շարժվել։ Մենք պետք է շարժվենք, մենք պետք է գնանք առաջ, որովհետև ճահիճի նման կանգ առնելը դա մահ է։ Այսօր կարծես թե այստեղ հավաքված մարդիկ հենց այդ մարդիկ են։ Ինչու եմ ասում կարծես թե, որովհետև այս վերջի վանկարկումների ժամանակ ես տեսա մի տեսակ էլի մենք ենք տերը մեր երկրի մի տեսակ ոնց որ մեջից չգալացող, այդ ձայնը չկար, մենք նորից պետք է վերակենդանացվի, մենք ենք տերը մեր երկրի, մենք ենք տերը մեր երկրի, մենք ենք տերը մեր երկրի, այն նորը սկսեցի ճանաչել, իմ մարտական ընկերներին, մենք չպետք է թույլ տանք, որ սևը և սպիտակը պատի մեր երկիրը շատ գեղեցիկ է, շատ բազմագույն, մենք ունենք վերջապես եռագույն դրոշ և դա է մեր գույները, ոչ թե սևը և սպիտակը, որով ուզում են հրամցնեն մեզ, այս ժողովրդին տանեն կործաման, մեկ սև գծով, մեկ սպիտակ գծով, սարքեն են այն շախմատի դաշտը, որ երկու կողմերը իրար հետ այդ շախմատն են խաղում, որ կործանեն մեզ, չի ստացվելու, քանի այս հրապարակում գտնվող մարդիկ այստեղ են, և որոշ մարդիկ, որոնք չեն կարողացել գալ, չի ստացվելու իրանց մոտ, մենք նորից ենք սկսելու մեր զրոյից, մեր պայքարը, հաշվի առնելով երբեմնի մեր սխալները և մեր չկատարածները, երբ ինձ հարցնում են, ինչ կանեիր, եթե նորից ապրեիր, ես ասում եմ կանեի նույնը, և ավելինը կանեի, ես փոշմանել եմ միայն իմ չարածների համար, իմ արածների համար ես չեմ փոշմանել, ես չեմ փոշմանել, որ յուրաքանչյուրիդ կողքին երբեմն կայնել եմ, ես փոշմանել եմ, որ կիսատ եմ արել, սիրելիներս, մենք թույլ չենք տա, որ հայրենիքը մեր կործանեն, ես չեմ ուզում հիմա անդրադառնամ այն գնահատականներին, այսօրվա իշխանությունների վերաբերյալ, հա? Բոլորը շատ լավ գիտենք, այդ մարդու ներողությունը իրա կատարած սխալների համար, բայց մի հատ էլ նշեիր, այդ ինչ սխալ ես գործ է, որ դու հասկացել ես, այսինքն դու հասկացել ես, որ պետք է արդեն դպրոցներում սեքսի դասերն անցկացնեին ու սխալվել ես, այսինքն ինչն էր քո սխալները, ես ապշում եմ, երբ որ ինքը մի քանի ամիս մեկ 100 նորություններ էր ասենք թելադրում, գժվելու բան,
Աշխարհի մեծագույն գործիչները, երբ որ իրանց կառավարման ընթացքում 5-10 տարվա ընթացքում կարողանում են իրանց երկրում 2-3 դրույթ փոխել, դա հերոսություն է, պատմության գրքերի մեջ են գրվում։ Այս մարդը մի քանի ամիսը մեջ 100 նորություններ էր մտցել։ Ապշելու բան, եւ այդ կանից հետո մեր հասարակության մեջ կային մարդիկ, ովքեր ծափահարում էին։ Գիտեք ինչ կա, սա ողբերգություն է։ Շատ մարդիկ փորձում են վիրավորեն, հա, հակառակ կողմի այդ մարդկանց, ես չեմ վիրավորում, ես ողբում եմ, որ իմ ազգի մի մասը մոլորյալ է, որ իմ ազգի մի մասը ձեռքերով կարճել է փրկությունից եւ կարծում է, թե այլ ավելի մեծ չարիքը դա փրկությունն էր։ Ես ապշում եմ այն մարդկանց, ովքեր այսօր գնում են այդպես կոչված 17-ի ցույցերին, ինչ են վարկարկում, ինձ համար անհասկանալի է։ Դուք մոռացել եք Լևոն Տեր-Պետրոսյանը, երբ որ ասում էր մեզ բանակ պետք չի։ Մեր պաշտպանվածությունը մեր անպաշտպանվածության մեջ է։ Դուք պատկերացնում եք դրանից այն կողմ անհետեթություն ես չէի պատկերացնում։ Ռոբերտ Քոչարյանը, որ վաճառեց, ամբողջ Հայաստանը վաճառեց եւ կտրուկ միլիարդատեր դառան։ Այսօր դատարանում իրեն մեղսագրվում են մի մեղադրանք, որը հարցական, մեղավոր է, մեղավոր չէ, ինչ-որ վիճարկում են, ինչ-որ հերոս է ինքը, հերոս չի, լսեք թալանել է երկիրը, բա այդ երկաթ գծի հետ կապված այդ բոլոր գործարքները, բոլոր 7 հզորագույն ձեռնարկությունները, որ նվիրվեց 100 միլիոն իբր թե պարտքի դիմաց, ես զարմանում եմ, թե ոնց կարող է Սերժ Սարգսյանին այդպես սրբագրել Նիկոլ Փաշինյանի ձեռքով եւ ընդամենը այդ մարդուն մեղադրել բենզին գողանալու մեջ։ Դուք պատկերացնում եք ուր ենք գլորվել։ Միթե իսկապես մեր ազգը դա է։ Ոչ, դա չէ։ Նրանք մոլորյալներ են։ Ես այստեղ կայնած բոլորիցդ խնդրում եմ։ Այն երկու հանրահավաքներին գնացող մարդկանց հանկարծ չվիրավորեք, հանկարծ չվիրավորեք, փորձեք եղբայրաբար իրանց բացատրել, եղբայրաբար արթնացնել, որովհետև նրանք մեր մասնիկն են։ Հիմա ես կարող եմ շարունակել զգացմունքային, բարոյահոգեբանական իմ զրույցները կամ ելույթները, բայց ես կուզենամ անդրադառնալ ավելի էական մեր անելիքների մասին։ Խոսք ասեմ, թե ինչ պետք է արվի, ըստ ինձ, իհարկե մենք բոլորս միասին պետք է որոշենք։ Իհարկե ժամանակ կլինի նաև անդրադառնանք պատերազմում այս արդյունքներին, հա, պատերազմի այս արդյունքներին, երբ որ մարդիկ ուզում են ներկայացնեն Նիկոլ Փաշինյանը եւ իր վարչակազմը շարունակում են մեծարել ադրբեջանական բանակը, որ մենք պարտվել ենք, մենք չենք պարտվել, մենք դավաճանվել ենք։ Ես դա հայտարարում եմ պաշտոնապես մեր ռազմական եւ քաղաքական վերինախավը դավաճանել է ազգիս եւ սրա պատասխանը ես կարող եմ հատիկ տալ։ Ինչ է պետք անել։ Դուք գիտեք, ես ներկայացնում եմ ազգային ինքնորոշում կուսակցությունը, որը տարիներ շարունակ միշտ պայքարել է ժողովրդավարություն հաստատելու ուղղությամբ։ Եվ այսօր մենք ունենք առաջարկ։ Բոլոր ազգային ուժերը, բոլոր ժողովրդավարական ուժերը պետք է միավորվեն։ Ինչն է այդ միավորելու հանգամանքը, ինչը կարող է միավորել։ Մեկս ասում է, եկեք սենց ճանապարհով գնանք դեպի ազատություն, մեկս ասում է սենց։ Մեկը ասում է սենց եւ շատ ժամանակ ընդհանուր հայտարարի չենք կարողանում գալ։ Մեր առաջարկը հետեւյալն է։ Եկեք այն, ինչ որ պետք է մենք նպատակ ունենանք, այսինքն բարեկեցիկ Հայաստան, արդար Հայաստան, չէ, դա ինչ մեխանիզմով է իրականանում, իհարկե սահմանադրությամբ, իհարկե հիմնական օրենքով, հիմնական օրենքն է այն բալանին, որ ապահովում է այդ ամեն ինչը, եկեք այդ նպատակը դարձնենք նաև միջոց նախ բոլոր այն ազգային ճիշտ կուսակցությունները միանալու իրար հետ և
այդ միջոցով հասնել այդ նույն նպատակին։ Սա պարզից պարզ է։ Ես ուզում եմ արձանագրեմ մի շատ ուրախալի բան, որ ազգային ժողովրդավարական բևեռի ներկայացուցիչ կուսակցություններից երկուսը կարծեմ միացել են եվրոպականը եւ կներեք մոռացա միացել են այս նախաձեռնությանը ԱԻՄ-ի, որի միացել են եւս 7 կուսակցություն։ Մեր այս ֆորմատը նախատեսում է կուսակցությունների համագործակցություն։ Եվ ես հույսով եմ, համոզված եմ, որ սասնածռեր կուսակցությունն էլ կմիան այդ ֆորմատին եւ միասնական կշարժվենք առաջ։ Մեկը մյուսին չբացառող գործողություններ են։ Այսօրվա մեր հավաքը, այսօրվա մեր հանդիպումը, այսօրվա մեր ճառերը չի բացառում։ Ընդհակառակը համալրում է այն մեր առաջարկածին եւ հակառակը մեր առաջարկածը չի բացառում այս ֆորմատը եւ համալրում է։ Ես հույսով եմ, որ մենք անպայման հասնելու ենք հաղթանակի։ Անպայման հասնելու ենք այն մեր բաղձալի Հայաստանին, որը պետք է վաղը գա։ Մովսես ջան, ես բազմիցս իմ խոսքի մեջ քեզանից եւ մեր զոհված մյուս տղաներից ներողություն եմ խնդրել։ Կներեք տղաներ, որ մենք դեռ չենք կարողացել իրականացնել ձեր երազանքը։ Վաղվա Հայաստանը դեռ չի եկել, բայց գալու է։ Գալու է այն Հայաստանը, որի համար մեր տղաները իրաց կյանքերը դրել են, եւ մենք իրավունք չունենք ոչ մի քայլ հետ նահանջ անելու։ Այսօր այս հրապարակում ավելի կարևոր կռիվ է։ Ես չգիտեմ ձերքս որտեղ գցեմ։ Սահմանին եւ իմ ընկերների հետ կայնած ենք եւ տեսնում ենք ինչ վիճակ է այնտեղ։ Թե այստեղ որ թուրքի դեմ կռվեմ։ Մենք պետքա համակենտրոնացված ձևով եւ այս սահմանը պահենք եւ այս սահմանը գրեթե այսօր ավելի կարևոր է, որովհետեւ որոշումները տարածքներ հանձնելու, երկիր հանձնելու այստեղ են կատարվում, այնտեղ մեր 18 տարեկան տղաները էլ ավելի պինդ են, քան մենք պատկերացնում ենք։ Մենք ենք տերը մեր երկրի, մեր